Անորշայցյան, ինչ կասեք տեղի ունեցածի մասին և ձեր 72 ժամյա ձերպակալության։ Դե կազմակերված սադրանքի արդյունք է։ Ասենք էքի ուրիշ դրան բնութագրիչ բան չկա, սադրանք կոնկրետ։ Բայց տեսանյութից առնվազն երևում էր, որ դուք ընդամենը բաժանում էիք կամ ուղղակի այդտեղ իրավիճակը բոլորին հասկացնողների թերությունը։ Որովհետև պարզ, ես էլ գիտեմ, տեսանյութն էլ ցույց է տալի, որ ասենք ոչ մի բան չեն կարել։ Բայց ասենք վերեցին այսքան պահեցին։ Այս 3 օրերի ձերբակալությունը ամեն ինչ նորմալ ընթացավ։ Հա, ամեն ինչ լավ է, նորմալ են վերաբերվում։ Նույնիսկ սենց ասեմ, անձնակազմի մեջ արտակարգ մարդիկ կան էլի, պարկերիշտ, պատշաճ, դա ինչ են կարող անենք, որ հիմա դուրսը հանդիպենք, ասենք, այդ գոնե ջերմ բարև, հաստատ կտանք, որ չեմ ասում մնացած։ Ձեր պայքարը շարունակվում է։ Հաստատ, էսի ավելի հաստատական դարձրեց։ Շնորհակալություն։